ձեր դիտարկումները լսել եք, ցանկանայինք օրակարգային մի շարք այլ հարցերի անդրադառնալ, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի ռուսաստանյան շրջագայությանը, փաստորեն բազմաթիվ փորձագետներ արձանագրում են, որ սրանով կարելի է արևմտյան հարթակը տապալված համարել, ինչ էր միայն պետք է Արցախը զոհել, որ հասկանայինք, որ արևմուտքը մեզ համար այլ ընտրանք չի, թե այդուհանդերձ դեռևս հույս կա։ Տեսեք, ակնհայտ էր, որ Նիկոլ Փաշինյանի աշխարհաքաղաքական շպագատները և Նիկոլ Փաշինյանի աշխարհաքաղաքական ճողվածքները բերել հանգեցնելու են Մայա Պլիսեցկայայի կարապի պարին, այսինքն վերջին թրիչքին, և ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը հիմա Նիկոլ Փաշինյանի համար արևմտյան հարթակը տապալված է, Նիկոլ Փաշինյանը փորձելու է, ինչքան հնարավոր է, ինչքան ձգել, ինչքան կարողանալու է իր մանիպուլատիվ դոմինոյի էֆեկտով ձգել, նստել երկու աթոռների վրա։ Ես հասկանում եմ, որ քաղաքականության մեջ երկու աթոռների վրա նստելը բերում է աշխարհաքաղաքական լրջագույն ճողվածքի, բայց ճողվածքով անդերձ ինքը փորձելու է նստել երկու աթոռներին, բայց մենք շատ հետաքրքիր, մենք շարունակել նստել աշխարհաքաղաքական երկու աթոռներին, եւ իր Սանկտ Պետերբուրգում արած հայտարարությունը, որը կոդեր էր ուղված արևմուտքին, որ ԵԱՏՄ-ն դա քաղաքական կառույց չէ, ԵԱՏՄ-ն դա ընդամենը տնտեսական ֆորմատ է, դա ծիծաղելի փորձեր էին արևմուտքին հերթական անգամ սիրաշահելու, որովհետեւ չի լինում այդպես, այսինքն տնտեսությունը դա ուղղակի քաղաքականություն է, եւ այդ քաղաքականության հետևանքները, եթե ինքը իսկապես որոշի հետ դարձ կատարել արևմուտքից, մենք շատ արագ կտեսնենք նույն արևմուտքից տնտեսական սանկցիաների ձևով, շատ արագ կտեսնենք նույն արևմուտքից քաղաքական սանկցիաների ձևով, եւ շատ արագ կտեսնենք, որ նույն արևմուտքը հանկարծ կսկսի տեսնել, որ ահա այս դահլիճում ընթացող դատավարությունը քաղաքական ֆարս է, երբ որ մեղադրանքը բենզինում առկա, ես չգիտեմ, ցնդող մենթոլի գազի նման, ասենք, ցնդում է, արևմուտքը կսկսի տեսնել, ուրեմն, Արմեն Աշոտյանի դատավարությունը, որը ես պահանջելու եմ, որ հետագայում ներառվի քաղաքագիտական դասագրքերի մեջ որպես քաղաքական ֆարսի կլասիկ օրինակ, Նարեկ Մալյանի, Մամիկոն Ասլանյանի դատավարությունը, որտեղ ոչ մի բան չկա, հասկանում եք, Աշոտյանի դատավարություն, չկա դուժող, այդպիսի դատավարություն պատմության մեջ, որ չկա դուժող, նույնը Նարեկի, նույնը Մամիկոն Ասլանյանի դեպքում, նույնը այս դեպքում, հա, երբ որ մի հատ վկա եմ պեղել, որը կախված եղանակից, ես բազմիցս ասել եմ, մի օր չի լսում, մի օր չի տեսնում, մի օր չի հիշում, բայց չգիտես ինչու այդ վկայի հսկայական պարտքերը հարկադիր, ուրեմն, կատարման ծառայությանը հանկարծակի ներվում է, եւ նրա սեփականությունը մնում է։ Մենք իսկապես կանգնած ենք շատ ծայրահեղ ծանրագույն, այն որ հասել ենք անդառնալիության կետին, եւ Նիկոլ Փաշինյանի աշխարհաքաղաքական ժանգլորությունը Հայաստանը իսկապես բերել է վտանգավորության անդառնալիության շեմին։ Սա իսկապես վտանգավոր իրավիճակ է, և եթե մենք շարունակենք, ես նկատի ունեմ, քաղաքական էլիտա, մենք իսկապես ադեկվատ քաղաքացիական հասարակություն և ադեկվատ հասարակություն, այդ եռամիասնությունը չկարողանանք ճիշտ ձևակերպել և ճիշտ աշխատացնել, Նիկոլ Փաշինյանը շարունակելու է հանձնել, Նիկոլ Փաշինյանը շարունակելու է աշխարհաքաղաքական աջուրդի առարկա դարձնել Հայաստանը։ Հիշենք օրեր առաջ Ադրբեջանի Միլի Մեջլիսում ընդունված նախագիծը, որով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի զգալի հատվածներ Ադրբեջանի Միլի Մեջլիսի քվեարկությամբ համարվել են Ադրբեջանի տարածքներ։ Ինչի համար է սա արվում, ես շատերն ասում են, լավ, հոչ թե իդիոտ նախագիծ է, հոչ են գալու գրավեն Սյունիքը, գրավեն Գեղար, իսկ ինչի չեն գալու, որ իհարկե առաջի քայլը դա չի լինելու, ճանաչելով ինչի համար Ադրբեջանի Միլի Մեջլիսը այդ տարածքները Հայաստանի Հանրապետության ճանաչեց Ադրբեջանի սուվերեն տարածք, որպես
Arachi pulum, halur carason hazar, adrebejanci pachstakanej, aispes asat consensusi arciuncum, vortev Nicol Pașinian întunele aliei paimana, adrebejanci pachstakanerim, berelu, e vera benachetnelu, hai asta num, arachi pulă călini, aispes asat milimedlisi cohmiți, adrebejani tarat candisatoh. Հայաստանի սուվերեն տարածքում վերաբնակեցնել, ինչպես արդեն ադրբեջանական մամուլն է գրում եւ միջազգային փորձագետներն են ասում 140 000 փախստականի, որտեղ հիշում ենք, չէ, Ադրբեջանը անդադ խոսում էր 1 միլիոն փախստականի մասին, առաջի փուլում կբերեն բոլոր մարդասպաններին, բոլոր ռեցիդիվիստներին, բոլոր թմրամորներին կտեղավորեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, դրանից հետո արդեն կսկսվի Հայաստանի տարածքի սողացող գրավումը, արդեն այնտեղ ներդրված իրենց քաղաքացիների միջոցով։ Սա է, ուրեմն, այն ինչ որ հիմա հաջորդիվ քայլը, որ սպասվում է մեզ։ Իսկ Նիկոլ Փաշինյան ինչ լուքով էր ներկայացել Պետերբուրգ, ինչպես է գնահատում։ Գիտեք, ես կարծում եմ, այդ ամեն ինչը արվում է դիտավորությամբ։ Երեք Աննա Հակոբյանի այդ շարանը եւ տարօրինակ դիզայնով հագուստը, որ ինչ որ խաղաղության ճաշ էր, չէ, ինքը երեք տալիս, այդ նույն բանն է, որ հիշում եք, վզից հանեց փամփուշտները, ինչ որ տենց ուլունքներ սարքեց փամփուշտներից, կախազարդեր սարքեց, դրան հետևեց, հա, արյունալի պատերազմը, այդ խաղաղության վզնոցին հիմա հետևել է խաղաղության ճաշը, որը ինձ համար, երբ որ սրանք սկսում են ինչ-որ խաղաղությունից խոսալ, խաղաղության ատրիբուտիկաներ օգտագործել, խաղաղության վզնոցներ կրել, խաղաղության ընթրիկներ, լանչեր եւ ճաշեր տալ, ես միշտ վախենում եմ, որտեվ սրան միշտ հետևում են արմագեդոններ, միշտ հետևում են լրջագույն արճակատումներ, միշտ հետևում է պատերազմ։ Ինչի է Նիկոլը դա դրել, դա շատ հստակ մշակված տեխնոլոգիա է։ Չեմ կարծում, որ Նիկոլի ուշքը գնում է այդ խինկալի, հա, այն որ կներեք վրացի մանդարին ծախողի այդ լուքի համար, չէ, պարզապես ինքը շատ լավ հասկանում է, որ այդ լուքով գնալով այդ կարևորագույն ֆորմատին մեր լրագրողական, քաղաքագիտական, փորձագիտական հանրությունը քննարկելու է այդ լուքը եւ չի քննարկելու այն աշխարհակաղակական վտանգավոր ռիսկերը, որի առջև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կանգնեցրել է Հայաստանը։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք պիտի, գիտեք, ես այդ օրինակը շատ եմ վերում Շվեյցարիայում, ինչ որ մի փուլ, երբ որ ես այդ Շվեյցարիայում ինձ պատմեցին, կներեք, Շվեդիայում ինչ որ մի փուլ, երբ այլևս քաղաքական գործիչները, մամուլը շատ էր օգտագործում հայհոյանք, շատ էր օգտագործում ատելության խոսք, կայացվեց քաղաքական ուժերի, որոշ քաղաքական ուժերի եւ լրատվամիջոցների մեջ դաշինք կոնսենսուս, որ չհրապարակել այդպիսի խոսք ասող մարդկանց, եթե անգամ դա երկրի ղեկավար է, վարչապետ է, հանրության ուշադրությունը չշեղելու եւ հանրության ուշադրությունը զգոն պահելու կարեւորագույն խնդիրներն են։ Ես հասկանում եմ, որ մեր մամուլին մենք չենք կարող ասել, որ այդ կտերը, մանիպուլատիվ կտերը մի օգտագործեք, որովհետեւ այս իշխանությունը մագիստրոս է, ես չգիտեմ էլի, Նոստրադամուս է, ես չգիտեմ ինչ է, շաման է, Դալայ լամա է, մանիպուլատիվ քարոշչական տրուկներ օգտագործելու համար։ Պիտի այդ ամենից զերծ մնալ, եւ կենտրոնանալ այն անվտանգային ռիսկերի վրա, որի առջև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը կանգնեցրել է Հայաստանը։ Ինչ է լինելու այս աշխարհակաղակական երկու աթոռներին նստելու արդյունքը, առնվազն Հայաստանի համար ոչ մի լավ բան, եւ դրանից հերթական անգամ շահելու են մեր աշխարհակաղակական եւ տարածաշրջանային թշնամիները։